Բարև ձեզ։ Այս հաղորդաշարը մենք իրականացնում ենք Հայաստան 2041 հիմնադրամի հետ համատեղ։ Հեղինակավոր մտավորականների հետ քննարկելու ենք, թե ինչպեսին ենք ուզում պատկերացնել Հայաստանի ապագան և ինչ պետք է անենք այսօր այդ ապագան առավել պայծառ դարձնելու համար։ Եվ այսօր իմ զրուցակիցն է գերմանահայ հասարակական գործիչ, պետական գործիչ Վազրիկ Վազիլը։ Պարոն Վազիլ, դուք պետական գործիչ եք, դուք հայտնի սպիչրայթեր եք Բունդեստագում, այլ պետական կառույցներում հարուստ փորձ ունեցող գործիչ եք, բայց այս դեպքում ես ձեզ հրավիրել եմ ավելի շատ որպես սփյուռքի գործիչ, ով լավ է ճանաչում Գերմանիայի համայնքը, եվրոպական համայնքները, նաև Իրանի համայնքը, քանի որ արմատներով պարսկահայ եք։ Դե առաջին հերթին պետք է հարցնեմ, հավատում եք Հայաստանի ապագային։ Հայաստանի ապագայի դրական կամ բացասական լինելը կապված է մեզնից, կապված է Հայաստանից և սփյուռքից։ Հետաբար եթե սփյուռքը և Հայաստանը ճիշտ չարժվեն, Հայաստանի ապագան կարող է լինել պայծառ։ Պարոն Վազիլ, երկու տարի առաջ Հայաստան 2041 հիմնադրամը մեկ այլ հեռուստատեսային հաղորդում էր նախաձեռնել, որի շրջանակներում Ռուբեն Վարդանյանը, Արցախի նախկին պետնախարարը, զրուցել էր Ամերիկայի հայտնի արդյունաբերող Ալեքս Եմենիջյանի հետ, ով Քրքրքորյանի աջձեռքն էր, MGM ընկերության նախագահն էր։ Ես առաջարկում եմ մի փոքրիկ հատված դիտել, քանի որ մեզ կոգնի նոր թեմաներ արծարծել։ What is for you being Armenian? Ինչ է ձեզ համար հայ լինելը, ինչ եք զգում հայ լինելով։ Դուք երբևէ Հայաստանում չեք ապրել, ծնվել եք Արգենտինայում եւ հաջողության եք հասել Միացյալ Նահանգներում։ Միևնույն ժամանակ պահպանել եք ձեր ինքնությունը եւ դա կարեւոր է ձեզ համար։ Ինչու, եթե կարելի է թույլ տվեք այս հարցը տամ։ Կարծում եմ, դա սկսվում է տնից։ Արգենտինայում մանկության տարիներին մեզ չէր թույլատրվում տալ մի բառի սպաներեն խոսել։ Ես ու քույրս, երբ դպրոց գնացինք, 5-6 տարեկան էինք։ Ուսուցչուհիս զանգահարեց մայրիկիս ու ասաց. «Գիտես, երեխաները շատ լավն են, բայց իրենք իմ ասած ոչ մի բառը չեն հասկանում»։ Այսպիսով հայկական մշակույթը մեր մեջ արմատավորվել է շատ փոքր տարիքից, և կարծում եմ, շատ կարևոր է, որ ապագա սերունդը շարունակի նույնը անել։ Հայաստանում ընդամենը մեկ անգամ եմ եղել, բայց դա իմ կյանքի ամենաէմոցիոնալ ճամփորդությունն էր։ Ուղղակի հիանալի էր, քանի որ ամեն ինչ կարևոր էր։ Ամեն ինչ սրտին մոտ է ընդունում։ Կարծում եմ, այդ հայկական զգացումը պետք է շարունակենք մեր երեխաների ու մեր թոռների հետ։ Թոռներս հասկանում են, թե արևելահայերեն, թե արևմտահայերեն։ Իմ երեխաներին արգելված էր տանը անգլերեն խոսել։ Այսպիսով, կարծում եմ, դա գալիս է տնից, և հույս ունեմ, որ դա չենք կորցնի։ Հուսով եմ, որ կկարողանանք հաջորդ սերնդին փոխանցել այն, թե ինչ է հայ լինելը, որովհետև հայ լինելը զգացմունք է։ Դուք պահպանել եք այս ինքնությունը, չնայած դրա մեջ ոչ մի օգուտ չկար, դա եղել է ձեր սեփական ընտրությունը՝ մնալ հայ։ Միշտ առիթ կա ասելու, ես հայ ծնողներ ունեմ, բայց ես ամերիկացի եմ, ռուս եմ եւ այլն։ Դուք լինելով ամերիկացի հաջող ձեռնարկատեր, Ամերիկայի ամենահաջող հայերից մեկը, ինչու եք շարունակում պահպանել ձեր ինքնությունը։ Ես Միացյալ Նահանգներում եմ արդեն 52 տարի։ Գտնվելով այստեղ, ես չեմ փոխել իմ արժեքներից և ավանդույթներից ոչ մեկը, և ներսումս պահպանել եմ, ինչպես ասացիք, ընտրությամբ հայ լինելը։ Հպարտ եմ, որ այդպիսին եմ, հպարտ եմ, որ կարողացել եմ պահպանել մշակույթը, և հիմա նույնը տեսնում եմ իմ երեխաների և իմ թոռների մեջ։ Դա ավելի մեծ ձեռք բերում է։ Պարոն Վազիլ, իսկապես զարմանալի երևույթ է, չէ՞, Եմենիջյանի թոռները 5-րդ սերնդի սփյուռքահայեր են, ծնվել են Հայաստանից շատ հեռու, բայց տիրապետում են ոչ միայն արևմտահայերենի, այլ արևելահայերենի անգամ։ Ինչու է դա բացառություն, այլ ոչ թե օրինաչափություն։ Դժբախտաբար այդպես է, ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլև արևմտյան սփյուռքում, ներառյալ Եվրոպայում, դա կախյալ է ինչպես ինքը ասաց, ընտանիքից և ընտանեկան դաստիարակությունից, և սփյուռք ասելով, դժբախտաբար Հայաստանում շարունակելով այդ սովետական Հայաստանից եկած այդ ավանդույթը, հին և նորի տարբերակումը, հին ուղագություն, նոր ուղագություն, հայ հին մշակույթ, հայ նոր մշակույթ, և երբ որ հիմա խոսվում է սփյուռքի մասին, նոր և հինը սփյուռք, մարդ պետք է նայել, որ ում մասին ենք խոսում։ Այսինքն սփյուռքը սփյուռք է, ինչ է նշանակում հին և նոր։ Գոյություն չունի հին և նոր սփյուռքը, կամ սփյուռք է, կամ ոչ սփյուռք, ըստիս Հայաստանից եկած հայերը, որոնք ապրում են Եվրոպայում, ավերսնեմ Եվրոպայի օրինակը, միայն տեղափոխումով չեն դառնում սփյուռքահայ։ Սփյուռքը մտածելակերպ կերպ է, կեցաձև է, քան թե կեցավայր։
եւ Հայաստանից եկածները արտասահմանցի հայեր են, չեն դառնում սփյուռքահայ։ Ուրեմն եթե պետք է բաժանեն, իսկ իրենց զավակները արդեն կլինեն սփյուռքահայ։ Եթե մնան հայ, եթե ընտանիքները հարգանքով եւ սիրով զբաղվեն հայկական մշակույթով, կմնան հայ։ Այլապես շատ վտանգավոր բան է, այ արևմտահայերը, ով գաղթել են ցեղասպանությունից հետո, ավելի հետևողական են հաճախ երբեմն իրենց ինքնությունը պահպանելու հարցում, քան արևելյան Հայաստանից 10 տարի առաջ հեռացածները, որոնց զավակները անգամ հայկական դպրոց չեն ցանկանում գնալ։ Ինչն է խնդիրը, ինչու այդպես։ Ճիշտ է։ Ինձ թվում է դա ստորակայության բարդույթի արդյունք է։ Երեխաները հիմա ձուլվեն տեղվում ընկերության մեջ, ավելի լավ դիրք ունենալու համար եւ այլն եւ այլն, եւ դա շատ ցավալի է։ Եմենի ջանը, վատ դիրք է զբաղեցրել լինելով իսկական հայ։ Այո, դրա համար դա նախապաշարում է, որ բավականին Հայաստանը հայերի մոտ կա դժբախտաբար, եւ դա պետք է ճշտել։ Եմենի ջանի ընտանիքում, երբ փոքր էր, արգելված էր տանը խոսել իսպաներեն կամ անգլերեն։ Ձեր ընտանիքում ինչպես էր։ Մենք խոսում էինք առանց արգելքի միայն հայերեն, որ գերմաներեն մեր մոտ, ես Մյունիխ եմ ծնվել, գոյություն չուներ գերմաներեն, միայն հայերեն էինք խոսում, որով շատ բնական էր հայերեն խոսել եւ հայերենով իրար հետ հասկացվել։ Հոգեբանները պնդում են, ոչ բոլորը, բայց շատերը, որ բիլինգվիզմը, այսինքն միաժամանակ զուգահեռ երկու լեզու իմանալը երեխայի համար դա առավելություն է, ոչ թե թերություն, որովհետև առաջ կար մի այսպես կարծրատիպ, որ ուղեղը երեխայի պետք է կայանա մի լեզվով, հետո նոր երկրորդը սկսի։ Դուք ինչ կարծիք եք։ Ես այն կարծում եմ, որ երկու լեզվով մեծանալը հարստություն է եւ ոչ թե աղքատություն։ Հայերի պարագային եւ բոլորի պարագային նույն պիտի լինի։ Նախընտրելի է, որ հայերն ոչ միայն տիրապետեն իբրև օտար լեզու, այլ հայերն իբրև մայրենի լեզու, և մտածեն հայերենի մեջ։ Դժբախտաբար թե Սփյուռքում, թե Հայաստանում մեկ հատ թյուրըմբռնում կա։ Կարծում եմ, որ լեզուն հաղորդակցության միջոց է։ Դա մեծ սխալ է։ Լեզուն նախ և առաջ հաղորդակցության միջոց չէ։ Լեզուն զգալու, մտածելու և ընկալելու վայր է։ Եվ ինքնությունը պահպանելու գործիք։ Բնականաբար, եթե ընկալումը, մտածում և զգացում այդպես է, ինքնությունն էլ մաս է կազմում դրան։ Հետո է լեզուն հաղորդակցության միջոց։ Տեսեք, Սփյուռքում խոշոր հայկական տեսպես օջախներում կան հայկական դպրոցներ, ուր ուսումնասիրում են արևմտահայերեն, կան դպրոցներ, որտեղ արևելահայերեն արդեն բաժանում են։ Մեր ազգանունը, ու ձերը մի փոքրինչ այլ է, մեկինը Յանով է գրվում, մյուսինը Իանով է գրվում, կրկին բաժանում են։ Դու այսպիսի հայ ես, նա այնպիսի հայ է։ Այդ այևս խնդիր է ենթադրում։ Գիտեք, զանազանել այո, բաժանել ոչ։ Հարստությունը երբ ներանգության մեջ է, ոչ թե մի օրինակության եւ մի ապաղաղության մեջ։ Հետաբար զանազանումները կարևոր են, եւ նույնիսկ Հայաստանում եւ հայությունն այս Սփյուռքում անհրաժեշտ է իմանալ, որ հայերեն լեզուն միան աշխարհաբարը չէ։ Իր երկու ճյուղավորումներով արևելահայերեն, արևմտահայերեն, այլ հայերեն լեզվի մաս է կազմում գրա փառը։ Այս երեքը միասնաբար հայերը, հայոց լեզուն են կազմում, եւ ինչքան լավ կլիներ մշակել բարբարները։ Ուրախ կլինե, եթե ազգային ժողովում, երբ օրակարգը թեթև է, պատգամավորները առնվազն 1-2 ժամ իրենց բարբարներով ելույթ ունենան, եւ ոչ թե միայն գրական հայերենով։ Իտալիայում այսօր մեծ արժեքավոր գրականություն է գրվում բարբարներով, ամբողջ մի վեբ հռոմի բարբարով, ամբողջ մի բանաստեղծություն Վենետոյի բարբարով, եւ տեսնում եք, որ դա նորից վերադառնում է իբրև արժեք բարբարը, եւ մենք պետք է գնահատել բարբարնելը։ Հայության նման փոքր մի ազգ ունի, չգիտեմ, 60-ից ավելի բարբարներ, եւ դրանք արժեք են, դրանք հարստություն են, բարբարներ ունեն իրենց աշխարհայացքը, իրենց իմաստասիրությունը, եւ պետք է դա ուսումնասիրել, ինչպես նաեւ գրափառը։ Շատ օգտակար կլինի, եթե Հայաստանում դպրոցներում դասավանդվի գրափառ։ Պարոն Բազիլ, դուք Գերմանիայից եք, երևի հիշում եք, մոտ 4-5 տարի առաջ Էրդողանը եւ եկել էր Գերմանիա եւ հանդես էր գալիս թուրք համայնքի ներկայացուցիչների առջեւ, կոչ էր անում իրեն չսովորել գերմաներեն, որպեսզի չձուլվել, չասիմիլյացվել եւ մնալ Գերմանիայում թուրքական ազդեցության գործիք։ Հայերը հակառակն են քարոզում, շուտ
սովորեք տեղի լեզուն, շուտ ինտեգրվեք, որն է ճիշտ այս երկու տարբերակից։ Գիտեք, հիմա մյուսինը հավանաբար չափազանցություն է, սովորելը անհրաժեշտ է գերմաներեն լեզուն, եւ հայ մնալու համար հիմա կարևոր այն է ոչ միայն գերմաներեն սովորել, կարևոր այն է, որ գերմաներեն շատ լավ սովորել, որտեղ մարդ սրանով կտարբերվի տեղացի գերմանացիների մեծ ամասնությունից։ Ուրեմն պետք է տեղացից ավելի լավ մարդ գերմաներենին դիապետի։ Այսինքն հայերենիքի օգտակար լինելու համար դու պետք է նախ ինտեգրված լինես այդ երկրում, որտեղ ապրում ես, որպեսզի կարողանաս ռեսուրս ունենալ ինչ-որ ազդեցության։ Այո, կրկնակի կյանք պետք է ունենաս։ Այդ հայկական երկրորդը տեղական, իմ այդ գերմանիայի մասն է խոսքը, գերմանական համարկվել, ինչ որ ասում են ինտեգրվել, համարկվել տեղվույն ընկերության մեջ, որ մարդ կարողանա իր ուղիով ընթանալ։ Ռուբենը Վարդանյան հարցնում էր Եմենի ջանին, թե ինչն է իր շահը հայ լինելու, հա բնական է ոչ մի շահ չկա։ Այստեղ շահի մասին այնուամենայնիվ արժի խոսել։ Տեսեք, հրեաներին հրեա մնալը շահեկան է, եւ անգամ եթե 25% արյան հրեայի հրեական է, նա իրեն հրեա է համարում։ Մեր դեպքում մանավանդ պատերազմում մեր այս պարտությունից հետո հայ լինելը այդքան էլ շահեկան չէ, եւ դա է պատճառը, որ կիսահայը հաճախ իր որդուն չի էլ պատմում, որ նա հայկական արմատներ ունի։ Ինձ թվում է այս 44-օրյա ողբերգական պատերազմի արդյունքներից մեկը դժբախտաբար այդ է, որ մարդ հուսալքվել է։ Ինձ թվում է դա նույնիսկ առիթ է վերանայելու եւ կրկին անդրադառնալու մարդ իր ինքնության վրա, որպեսզի ուղիներ գտնի զորացնելու համար իր ինքնությունը, այդ սկզբնական հուսալքումից հետո պիտի երկրորդ քայլը լինի կրկին զորացում։ Այսինքն ինչ կարող ենք անել, որ հայ լինելը շահեկան լինի։ Պետք է բաժանել գինի եւ արժեքի միջեւ։ Մենք շատեր իմանում ենք ամեն ինչը գինը, բայց ոչ թե ամեն ինչի արժեքը։ Պետք է իմանանք ինչը գին ունի, ինչը արժեք ունի եւ որ արժեքը անգին է։ Չէ, տեսեք, միշտ ասում ենք ազգային տուրքի մասին։ Հա, տուրքը դա ենթադրում է, որ դու ես տալիս, բայց այ հայ լինելը նաև պետք է ենթադրի, որ քեզ դա ինչ-որ բան է տալու։ Դուք մի քիչ առաջ խոսեցիք այդ երկլեզվանի կրթության մասին։ Եթե այդ երկլեզվանի լինելը հարստություն է, ավելի քան թե միա լեզու լինելը, դա արդեն դա այն, որ դուք շահ կոչեցիք, այդ շահեկանություններից մեկն է։ Ես օրինակի համար երկու լեզու առավելություն է, ավելին կարող եմ կարդալ։ Այո, ոչ միայն կարդալը, այլ ես ավելի լավ եմ զգում գերմաներենը, քան թե տեղացի գերմանացին, որտեղ ես տիրապետում եմ հայերենին։ Այսինքն այդ տարբերությունը հարստություն է, եւ մենք այդ տարբերության վրա մենք շեշտը դնենք։ Առաջարկում եմ եւս մի հատված դիտենք Վարդանյանի ու Եմենիջանի զրույցից, հետո ես էլի հարցեր ունեմ։ Մենք մեծ անջրպետ ենք տեսնում Սփյուռքի եւ այն մարդկանց միջեւ, որոնք Հայաստանում են ապրում։ Ներգրաված լինելու առումով տարբեր երկրներում ստացած գիտելիքներն ու փորձը օգտագործելու առումով։ Ինչու մի կողմից մենք կարող ենք շատ հպարտ լինել Հայաստանում Գաֆեշչյանի նախագծով կամ Սեմ Սիմոնյանով կամ նրանով, ինչ դուք եք անում կամ մենք ենք անում Նուբարի եւ մյուս ընկերների հետ, եւ միևնույն ժամանակ տեսնենք մեկուսացում եւ որոշ տարանջատում Հայաստանում ապրող մարդկանց, որոնք ասում են շնորհակալություն, մեզ մի սովորեցրեք, մի դարձեք մեր համակարգի մաս։ Մի կողմից մեզ ողջունում են եւ միևնույն ժամանակ միավորում տեղի չի ունենում։ Որն է պատճառը։ Կարծում եմ, ցավոք, Հայաստանում իմ ցերունդը կամ Հայաստանի կառավարությունը զգայական ու մտավոր առումով կտրված է Սփյուռքից։ Հայաստանում որոշումներ կայացնողների թվում հիմա էլ կան մարդիկ, որոնք մեզանից ներդրում չեն ուզում։ Նրանք պարզապես մեր փողն են ուզում։ Նրանք դա պարզ ասում են։ Առնվազն իմ դեպքում այդպես է։ Բայց չէ որ նաև Սփյուռքի շնորհիվ է եղել այն առաջընթացը, որի ականատեսն ենք Հայաստանում վերջին 30 տարվա ընթացքում։ Նայում ես ձեր նշած մարդկանց, Քրկորյաններին, Սիմոնյաններին, ձեզ, այն ամենն, ինչ Սփյուռքից է եկել Հայաստան, հիմնականում եկել է անհատներից։ Սփյուռքի կազմակերպությունները գումար չունեն, հետևաբար օգնության մեծ մասը Հայաստան է եկել անհատների կողմից։ Մենք շատ բան ենք արել։ Նայեք հայկական կրթական հիմնարկությանը։ Այն ֆինանսավորող դոնորները կիսավեր դպրոցները վերացում են երեխաների սովորելու համար պիտանի միջավայրերի։ Նրանք արդեն 250 դպրոց են վերափոխել ու արդիականացրել։ Նրանք տարեկան մի քանի 100 կրթաթոշակ են տրամադրում Հայաստանի հայ ուսանողներին։ Ես կարծում եմ, Հայաստանի կառավարությունը պետք է սա աներ, սակայն այս բացը մեծամասամբ Սփյուռքն է լրացնում։ Պարոն Վազելի, իսկապես սփյուռքահայերից շատերը հիասթափված են, նկատում են, որ կառավարությունը ընդ որում բոլոր կառավարություններում
իրենց ուզում են ներգրավել, բայց ոչ այն դերում, որում իրենք ցանկանային ինքնադարձավորվել։ Ունեք այդպիսի տպավորություն։ Այո, կառավարական բարձր մակարդակներում իմ տպավորությունը նույնն է, որ հետաքրքրության միակ իզակետը դրամն է։ Դրամ տվեք, հերացեք, ոչինչ մի արեք։ Բայց եթե դուք ավելի ստորին, այսինքն ստորին վարելի ցածր մակարդակի հաստատությունների հետ եք շփվում, տեսնում եք, որ նրանք հետաքրքրությունն են այդ գիտության փորձառություններին, եւ ինձ թվում է նման մեկ վիհ կա պաշտոնական Հայաստանի եւ անպաշտոն Հայաստանի միջեւ, մեկի հետաքրքրությունը միայն դրամն է, մյուսի հետաքրքրությունը նաեւ կապն է, գիտությունն է, տեղեկությունն է, եւ դա շատ դրական է, շատ ոգևորիչ է, որ մարդիկ հետաքրքրված են անձով եւ ոչ թե միայն այդ անձի դերպանով։ Իսկ այդ պաշտոնական Հայաստանին ինձ կարծում է դա էլ գերակայության եւ ստորակայության բարդույթի արդյունք է։ Գերակայության, որ մենք ենք Հայաստանը, դուք արտասահմանցի եք, կիսով հայ եք, ըստ ստորակայության, որ Սփյուռքում դուք հասել եք տեղը, որ խորքում մենք ուզեինք հասնել, չենք հասնում, եւ այդ ստորակայության եւ գերակայության բարդույթի մեջ տքող խավն է, որ պաշտոնական Հայաստանն է դժբախտաբար ներկայացնում։ Եթե ասեք, փող կարող են հարուստ մարդուց ակնկալել, բայց մենք Սփյուռքում ունենք ահրելի քանակի ռեսուրս, ինտելեկտուալ ռեսուրս ունեցող մարդիկ, որոնց ռեսուրսը միգուցե ավելի թանկ է, քան փողը։ Ես գիտեմ ձեր պետական կառույցներում աշխատանքային փորձը, ձեզնից հաստատ փող չեն ուզելու, լավ, բայց ձեր ինտելեկտը չեն ուզում, ձեր փորձը չեն ուզում։ Մասնավոր հաստատություններ կան, որոնց հետ ես հարաբերության մեջ եմ, բայց պաշտոնական որևէ կապ չկա։ Եմենի ջանը հիշատակեց, այսպես, արդյունավետ կրթական ծրագրերը, այլ որ բնագավառներում Սփյուռքի ռեսուրսը օգտակար կլիներ։ Ինձ թվում է կրթական բնագավառը իրապես շատ կարևոր բնագավառ է, բայց ես մեկ հատ հարցական նշան ունեմ այդ նաև այդ կրթականի միջև։ Գիտեք, Սփյուռքահայը, հիմա արևմտյան Սփյուռքի մասին է խոսքս, ոչ թե միջին արևելյան Սփյուռքի, այլ արևմտյան Սփյուռքի մասին, պետք է նաև հետևյալ կետին ուշադրություն դարձնել։ Սփյուռքի ներուժը չի նշանակում, որ Հայաստանը ընդօրինակի Եվրոպային կամ Միացյալ Նահանգներին։ Այսօր ոչ ոք պատճեն լինելու հետաքրքրված չի։ Պիկասոյի նկարը պատճեն 50 սենթ է, արժեք չունի, եթե բնօրինակ ունեք, էլ աշխատելու պետք էլ չեք ունենա։ Կարևոր է ինքնուրույն լինել, կարևոր է մարդ ինքը իր նկարագիրը, իր յուրահատկությունը իմի բերել, հետաբար սովորել ուրիշ երկրներից Սփյուռքահայերի միջոցով, ճիշտ է, բայց պետք են թե Սփյուռքահայերը, թե Հայաստանահայերը ստեղծեն իրենց հայկական ուղին։ Ես ժամանակին աշխատում էի գերմանական գերմանո-կրթական նախարարության մեջ, Հայաստանը փոխեց իր համակարգը, դարձրեց այդ Բոլոնիայի գործընթացի ընթացքին Bachelor Master։ Եվ ես միշտ ուզում եի իմանալ, ի՞նչ է կրթական պատճառը, որ փոխեցիք։ Ոչ թե Եվրոխորհուրդը, դրամը եւ այլն, կրթական բուն պատճառը։ Ես որ գերմանական կրթական նախարարության մեջ էի, տեղյակ էի, որ ինչքան հակառակություններ կային Գերմանիո մեջ այդ համակարգի դեմ։ Այդ համակարգի փոփոխություն։ Այսինքն Լյովին չէր արդարացրել անգամ Գերմանիայը։ Ոչ Գերմանիայը, բայց Հայաստանի պետական կարգերը ընկալում են միայն պաշտոնական Գերմանիայի կարծիքը, բայց չգիտեն թե Գերմանիոյ մեջ մտավորականները իրազեկ անձինք ինչպես են քննադատում իրենց կառավարության համապատասխան որոշումները։ Պարոն Բազիլ, այ ասացին, որ Սփյուռքում ոմանք հիասթափված են Հայաստանում եղած պատկերացումներից, հա, եւ բայց հակառակն էլ կա, հա, Հայաստանում էլ երբեմն ականատեսն ենք դառնում, որ որոշ թուրքահայր այստեղ գալիս են, հիանում են մասիսով, կոնյակ են խմում, քյուֆթա են ուտում, բայց չգիտեն անգամ, որ Արցախը շրջափակման մեջ է եւ պատրաստ չեն մաթեմատիկ խփել այդ իրավիճակը ինչ-որ փոխելու համար։ Այդ լավ ճիշտ է, դժբախտաբար այդպեսի սփյուռքահայեր կան, որոնց համար Հայաստանը զբոսաշրջիկային կենտրոն է, կարող էին գնալ Իտալիա, Ռոմ, հիմա պատահաբար եկել են այստեղ։ Ավելի արժան է, մի քիչ հայերեն են խոսում, իրանց ակավության սրտի նոխազ է,
մեկի չհայերն է լսում, ասում են դրամ է, ստեք ծախսենք, այդպիսով մեր պարտականությունը կատարել են, հոգիս հանգիստ է, խիղճը կհանդարտեցնեն եւ կվերադառնան, եւ իրենց հյուրասենյակներում, երբ որ կաթողիկոսի հետ նկարվեն կամ չգիտեմ որևէ նախարարի հետ, նկարները կդնեն, ամեն ինչ ցույց կտան, ասեն, սրա հետ եմ հանդիպել, նրա հետ եմ հանդիպել, այո, դժբախտաբար այդ երևույթը կա։ Այդպիսի մարդկանցից ասեք հույսներս կտրենք, թե փորձենք իմաստ ունի փորձել ինչ որ բան փոխել իրենց պատկերացումներում, բայց հույս կտրելը ոչինչ պետք է հույս կտրել։ Ամեն մարդ իր արժեք ունի, ամեն մարդ իր ունակություններ ունի, իր կարողություններ ունի եւ ամեն մարդուց պետք է օգտվել։ Գիտեք, հայությունը եւ թե Սփյուռք թե Հայաստանը քանակով չի շահելու մրցակցությունը միջազգային շուկայեն, այլ որակով։ Բայց թե Հայաստանը թե Սփյուռքում որակը ցածր է, ուրեմն պետք է որակի վրա մեծ շեշտ դնել։ Որակով է, որ Հայաստանը կհարաջանա, Սփյուռքը կհարաջանա, ոչ քանակով, բայց պետք է քանակի մասին էլ մտածել։ Հայաստանը պետք է բնակչային քաղաքականություն վարի, ինչպես Սփյուռքը պետք է իր թիվը աճեցնի։ Սփյուռքը պետք ունի իր թիվը աճեցնելու, ինչպես Հայաստանը իր թիվը աճեցնելու։ Քանակը անհրաժեշտ է նաև որակի համար։ Եվս մի հատված Ռուբեն Վարդանյանի եւ Ալեքսեյ Մենիջանի սրույցից դիտենք։ Սիրո։ Because you've been successful crisis manager, you've been managing. Դուք ճգնաժամային կառավարման մեծ փորձ ունեք ամենադժվար ոլորտներում։ Օրինակ, ղեկավարել եք MGM կինոընկերությունը, այն էլ շատ դժվարին ժամանակներում։ Ձեր պատմությունը զարմանալի է, միգուցե ձեր փորձը կարող է օգնել հասկանալու, թե ինչն է պետք այլ կերպ անել իրավիճակը Հայաստանում դեպի լավը փոխելու համար։ Մենք շատ զգացմունքային ենք ողջամիտ լինելու փոխարեն։ Գիտեք, մենք գործնական չենք, մենք իրատես չենք, ապագայի մասին չենք մտածում։ Չեմ կարծում, որ հայրենասիրությունը պետք է արմատավորված լինի միայն հայոց ցեղասպանության հարցի մեջ։ Ինչպիսին պետք է լինի նոր տեսակի հայրենասիրությունը։ Այնը ձգտենք հզոր տնտեսություն ստեղծելու, Հայաստանի երիտասարդների համար երկիրը չլքելու հնարավորություններ ստեղծելու, ընդդիմադիր քաղաքական կուսակցություններին ընդունելու, բյուրոկրատիան եւ կոռուպցիան վերացնելու, Սփյուռքի հետ ավելի լավ հարաբերություններ ունենալու։ Ահա թե ինչպիսին պետք է լինի նոր հայրենասիրությունը իմ կարծիքով։ Կարծում եմ, մեր հույսն ամբողջությամբ նոր սերունդն է։ Ապագայի մեր միակ հույսը մեր նոր սերնդին կրթելն է եւ նրանց մեջ ու նրանց միջոցով հայկական նոր մտածելակերպ կերտելը։ Ահա թե ինչու եմ ես ոգևորված։ Մենք այնքան շատ խելացի երիտասարդներ ունենք, որոնք շատ հաջողակ կլինեն, եւ իմ դիտարկումն այն է, որ ի տարբերություն հայաստանյան իմ սերնդակիցների, նրանք սիրում են միմյանց, օգնում են միմյանց, ուրախ են միմյանց համար եւ հաջողության հասնելուն պես անմիջապես առաջին բանը, ինչի մասին կմտածեն, կլինի Հայաստանին օգնելը։ Պարոն Վասիլյան, Եմինիջանը նկատեց, որ Սփյուռքը համախմբող այդ ցեմենտող գլխավոր գաղափարը ցեղասպանության ճանաչումն էր։ Մինչդեռ միգուցե այսօր եւս այլ խնդիրներ ունենք, որոնք միգուցե նաեւ ավելի ակտուալ են, հա, նույն Արցախի հարցը, պետականաշինության հարցը, ինչ եք կարծում։ Այո, ինձ թվում է ցեղասպանության հարցը մնում է կարևոր հարց, գոնե ինձ համար օրակարգային հարց, Արցախը նմանապես օրակարգային հարց է, եւ բնականաբար ուրիշ հարցեր կան, ես հիշեմ արևմտահայության հարցը։ Արևմտահայությունը լեզուն վերանալու մեջ է։ Եթե արևելը հայերենը իմաստաբանական ճգնաժամի մեջ է, տակնապի մեջ է Հայաստանում կամ Պարսկաստանում, որ արևելը հայ են, արևմտահայությունը գոյութենական վտանգի տակ է։ Ո՞վ է զբաղվելու արևմտահայությամբ։ Ուրեմն պետք է ցեղասպանություն, Արցախ, բնականաբար տնտեսություն, կրթություն, բայց նաև արևմտահայության մասին մտածվել։ Ես շատ ուրախ կլինի, եթե Հայաստանում արևմտահայությունը ընդունվի իբրև պետական երկրորդ լեզու։ Եմենիջանը նկատում է, որ մենք քիչ ենք մտածում ապագայի մասին, այսօրվա օրով ենք միայն տարված, հա։ Օրինակ Նուբարաֆյանը անգամ առաջարկում էր ապագայի նախարարություն ստեղծել։ Ինչ եք կարծում, ապագան այսօր մենք կարող ենք կանխատեսել կամ պարտավոր ենք դրանով զբաղվել, թե այսօրվա խնդիրը այդքան կարևոր է, որ ավելի լավ է կենտրոնացնենք բոլոր ուժերը այդ խնդիրը լուծելու համար։ Գիտեք, մարդը ապրում է ներկայի մեջ, բայց ապագայի տեսլականով, միշտ ամեն մարդ, ամեն կյանքի մեջ։ Արցախի հարցը այսօր այն ներկայի հարց է, բայց էապես ապագայի հարց է։ Ես չգիտեմ, ինչպես կարելի Արցախը դատել միայն ներկայի հարց կամ ցեղասպանությունը միայն
անցյալի հարց, եւ բոլոր ապագայի հարց են։ Բոլորն են երաշխավորելու հայության ապագան։ Հետաբար ես չեմ տեսնում այդ զանազանությունը, բայց ինձ թվում է պետք չէ այդ հակասությունը անցյալ ներկա ապագա, դա մի քիչ կեղծ հակասություն է, ներկան կերտում է ապագան, եթե Հայաստանը կորցնցնի Արցախը, ապագան է ոչ չափով կորցնցրել, եթե ցեղասպանության հարցը վերանա, ապագան է վերացել։ Եմենի ջանը ողջ իր հույսը կապում է ապագա սերնդի հետ, երիտասարդների, պատանիների հետ, տեղին է։ Բնական ապագայի սերունդը կարևոր է, բայց ես նորից չպիտի կիզակետը մեկ լինի մյուսները մոռանալ։ Այսինքն մեր սերունդը չպետք է պատասխանատվությունից խուսափի ու թողնի ասի, այ մենք կործանեցինք, դուք հանեք, եթե կարող եք։ Սա շատ հեշտ է, պարտականությունը կործել ուրիշների մեջքին, ասել դուք հարցը լուծեք, մենք եղավ ինչ որ եղավ, ոչ, ներկա սերունդը իր պարտականությունները եւ պատասխանատվությունն է, ինչպես նաեւ ապագա սերունդը, եւ ապագա սերունդը կրթելը ներկա սերունդի պարտականությունն է։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ զրուցակիցս գերմանահայ պետական գործիչ հասարակայնության հետ կապերի մասնագետ Վազրիկ Բազիլն է։